աղի օգտագործում։ Կենցաղային այս անմեղ թվացող սովորությունը ժամանակի ընթացքում վերածվել է առողջապահական մարտահրավերի։ Ուսումնասիրությունը փաստում է, աշխարհում տարեկան ավելի քան 2.5 միլիոն մահեր կարելի է կանխարգել աղի օգտագործումը չափավորելու շնորհիվ։ Իրականում կերակրիա հանդիսանում է նատրիումի հիմնական աղբյուրը օրգանիզմի համար, իսկ նատրիումը դա միկրոէլեմենտ է, որ անհրաժեշտ է տարբեր օրգան համակարգերի գործունեության համար։ Սակայն մարդու ֆիզիոլոգիական նորմալ գործունեության համար անհրաժեշտ է որոշակի քանակով աղ, որի սահմանը, որի չափը մոտավորապես մինչև 5 գրամ է։ Հայաստանի 16-ից 69 տարեկան բնակչությունը միջին տվյալներով օգտագործում է մոտ 2 անգամ ավելի, 9.8 գրամ։ Միևնույն ժամանակ ուսումնասիրությունը փաստում է, որ մեր երկրում աղի սպառման քանակը կրճատելու դեպքում 15 տարի անց սրտի իշեմիկ հիվանդություններից մահացության դեպքերը կնվազեն շուրջ 12,000-ով։ Յուրաքանչյուր 1 գրամ լրացուցիչ աղի ներմուծումը օրգանիզմ բերում է 200 միլիլիտր հեղուկի կուտակման օրգանիզմը։ Սա ավելորդ ծանրաբեռնվածություն է սիրտանոթային համակարգի և երիկամների համար։ Դեռևս որոշակի փուլ կա, երբ այդ աղի պատճառով հեղուկի կուտակումը արտաքուստ չի արտահայտվում, այն գաղտնի, այսպես ասած, լրացուցիչ հեղուկի օրգանիզմում, որը աստիճանաբար դերում է արդեն խնդիրների։ Սննդակարգում աղի քանակը վերահսկելու համար նախ հարկավոր է հաշվի առնել տարբեր սննդատեսակներում արդեն իսկ առկա թաքնված աղի բարունակությունը։ Օգնում է նաև սեղանից աղամանը հեռացնելը, բացառելով առանց համտեսի մեխանիկորեն հավելումը։ Աղը կարելի է նաև փոխարինել կիտրոնի հյութով, կանաչեղենով կամ համեմունքներով։ Շատ կարևոր է, որ այսօր նաև արդյունաբերությունում ձևավորվի մի մշակույթ, որը ուղված կլինի բնակչության առողջության պահպանմանը, այսինքն նվազեցնեն սննդամթերքներում աղի պարունակությունը։ Պետք է կրթել, բարձրացնել իրազեկվածության մակարդակը, պետք է բնակչությունը փոխի իր սննդային ավանդույթները։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հիշեցնում է, աղի օգտագործման օրական պահանջն առավելագույնը 5 գրամ է։ Աղը չարաշահելու սովորությունից ազատվելու արդյունքում կարելի է կանխել հիվանդություններ, որոնք մեծ խնդիր են դառնում թե անհատի, թե առողջապահության համար։